Շնորհակալություն։ Ես հարցս կցանկանայի ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետին, պարոն Փաշինյան, իհարկե իմ գործընկեր պարոն Գորգիսյանը մասամբ ուղղեց իմ հարցը և դուք մասամբ պատասխանեցիք, բայց քանի որ ինձ մոտ որոշակի բաց հարցեր մնացին, այնուամենայնիվ կցանկանայի ևս մեկ անգամ անդրադառնալ այս հարցին ուրիշ կոնտեքստով։ Պարոն Փաշինյան, այսօր խորհրդանում կառավարության կառուցվածքը քննարկելիս իմ իշխանական որոշ գործընկերների ելույթներում ես նկատեցի շեշտադրումներ, խոսելով այսպես լիազորությունների կրճատումների մասին, այսպես շեշտադրումներ էին լինում, որ դրանք որոշ դեպքերում հակասում են ժողովրդավարական սկզբունքներին, որոշ դեպքերում այսպես քաղաքական նպատակահարմարությունից առաջնորդվելով ենք այս ամենը անում։ Դրան զուգահեռ ես հիշեցի դեռևս անցյալ տարի ձեր պատասխանը իմ հարցին ուղված, որտեղ դուք հստակ ասեցիք, որ միտված եք ինստիտուտների կայացմանը, որպեսզի վաղը և առհասարակ ապագայում որևէ մեկը հաճ կարողանա այդ ինստիտուտները ի բարօրություն կամ իչարս օգտագործել։ Այդ դեպքում ես կցանկանայի իմանալ, և նաև ավելացրեցիք, որ կարծում եք, որ վարչապետի ձեռքում չափից ավելի լիազորություններ են կենտրոնացված։ Հիմա ես կցանկանայի իմանալ ձեր կարծիքը այսօր մեկ տարի անց, դուք շարունակում եք մնալ նույն կարծիքին, այսինքն որ վարչապետի ձեռքին չափից ավելի լիազորություններ են կենտրոնացված, և երկրորդ, ի վերջո, այդ լիազորությունների այս պահի չկրճատումը, դա քաղաքական նպատակահարմարության հետևանք է, ժողովրդավարական սկզբունքներին է հակասում, թե պարզապես առաջնահարցությունների խնդիրը, խնդրի հստակեցնեք։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, երբ որ եթե խոսքը վերաբերում է ոստիկանության և ազգային անվտանգության ծառայությանը, ես էլի ուզում եմ հիշեցնել, որ ոստիկանությունը և ազգային անվտանգության ծառայությունը նաև եղել են նախարարություններ։ Եվ այն ժամանակ, երբ որ եղել են նախարարություններ, իրենց հետ կապված հարցերը պակաս չեն եղել, երբեմն նույնիսկ ավել են եղել։ Որովհետև եթե տեսեք, հիմնական պրոբլեմը քննարկումների ինչի մասին է, օրինակ, մենք ուզում ենք արդյոք, որ ազգային անվտանգության ծառայությունը և ոստիկանությունը լինեն քաղաքական պրոցեսի մասնակիցներ, որովհետև նախարարություն նշանակում է քաղաքական պաշտոն, նշանակում է կուսակցության անդամ, նշանակում է քաղաքական գործիչ։ Մենք ուզում ենք, որ քաղաքական գործիչը լինի ազգային անվտանգության ծառայության ղեկավար։ Խնդիր չկա, որ որոշենք, որ ուզում ենք, իրար հետ որոշում կայացնենք։ Ուզում ենք, որ ոստիկանության պետը լինի քաղաքական գործիչ, ով վաղը լինելու է պատգամավորի թեկնածու, չգիտեմ, և այլն, և այդպես շարունակ։ Ուզում ենք սա, թե չենք ուզում։ Հաջորդը, լիազորությունների վերաբերյալ Հայաստանի խորհրդանական կառավարման երկիրը, Հայաստանի Հանրապետությունը, ես ուրիշ հարց եմ տալիս, արդյոք Հայաստանի Հանրապետության խորհրդարանը այսօր օգտվում է իր այն լիազորություններից, որը ինքը այսօր ունի։ Եկեք մի ուրիշ հարց դնենք, որ մենք լիազորությունները վերցնում ենք, դնում ենք մի ուրիշ տեղ, և այդ լիազորությունները չեն օգտագործվում։ Ես օրինակ իմ տրամաբանությամբ ինձ Հայաստանի ազգային ժողովում գոնե մի 5-6 հատ քննիչ հանձնաժողով պետք է ստեղծված լիներ տարբեր հարցերով։ Ինչի՞ չի ստեղծվում, ես չեմ թողում, որ ստեղծվի։ Նկատի ունեմ, այդ լիազորությունները պետք է նաև կիրառում լինի։ Այդ լիազորությունները վերցնենք, դնենք մի տեղ, ոչ մի տեղ, ոչ մեկ այդ լիազորությունը չկիրառի, դրանից ավելի լավ է լինելու։ Կամ այսօր որևէ մեկը կարող է ինձ մեղադրել, ինձ որևէ լիազորություն չարաշահելու մեջ, կարող է մեղադրել թափանցիկ չլինելու մեջ, ի վերջո, այո, իշխանության հավասարակշռման հակակշիռների և փոխզսպումների մեխանիզմ պետք է ունենանք։ Մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարի մարմին պետք է ունենանք։ Մինչև այս կոռուպցիայի դեմ պայքարի մարմնի հարցը չլուծենք, ազգային անվտանգության ծառայության հարցը հարնվազն պետք է 5 անգամ մտածենք։ Հետախուզության հարցը մինչև չլուծենք, հետախուզության առանձին մարմին ենք ունենանք, թե չէ։ Մինչև այսօր մենք ոստիկանության բոլոր գործառույթների հետ կապված չենք կողմնորոշվել։ Մունիցիպալ ոստիկանություն ունենալու ենք, թե չէ։ Այսինքն հիմա ենթադրենք այս պայի դրությամբ, կա ներքին գործերի նախարար և ազգային անվտանգության նախարար, և ասենք, օրինակ, քաղաքացիական պայմանագիր կուսակցության 2 անդամներ այդ կարգավիճակով են, դրանից ձեզ ավելի լավ է։
հաստատ ավելի լավ չի, որևէ ընդդիմության ավելի լավ, ես չեմ ասում ավելի վատ է, բայց ավելի լավ չի, արձագանքեք, ես կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Տեսեք, պարոն Փաշինյան, ես իհարկե ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որ այլևս խորհրդարանական կառավարման երկրում մենք խորհրդարանը, խորհրդարանականներս ամեն ինչ պետք է անենք խորհրդարանական վերահսկողությունը ապահովելու գործընթացում, բայց այստեղ ես այսօր քննարկումներում ևս այսպիսի մի միտում նկատեցի, որ խորհրդարանական վերահսկողության այդ դաշտը ձևակերպելու գործընթացում կներեք, բայց կառավարությունը կարծես թե այսպես դիտորդի կարգավիճակ ունի, եւ ամբողջ այսպես պատասխանատվությունը խորհրդարանի վրա է դրվում, որովհետեւ մասնավորապես մեր գործընկերները եւս մատնանշեցին, որ կառավարությունը ընդհանրապես պետք է կառուցվածքային, հա, այս փոփոխությունները ներկայացնի, մնացած վերահսկողությանը վերաբերյալ բոլոր գործընթացները մենք պետք է անենք։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ կառավարությունը այս դեպքում ինստիտուտների այդ թվում կայացման գործընթացում այսպես ցանկանում է որոշակի դիտորդի կարգավիճակում լինել։ Գիտեք, հիմա ես ձեզ էլի այդ բան նոր առաջարկություն հնչեց պարոն Բագրատյանը, այդ առաջարկություն նույնիսկ այնց շատ անսպասելի առաջարկություն էր, մենք միանգամից ընդունեցինք այդ առաջարկությունը, ասում ենք հիմա ես երաշխավորում եմ, որ ընդդիմության ներկայացուցիչները կլինեն և տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովում և հանրային ծառայություններում, ինչ քվոտայովին ձևով, այդ ուրիշ խնդիր է։ Բայց ես նկատի ունեմ հիմա, ասենք, ինչ եք ուզում, որ կառավարությունը անի, ես այդ պահը չեմ հասկանում, ազգային ժողովը այսօր ունի, մեր խմբակցությունում էլ է գնում, այդ խոսակցությունները գնում է, որ շատ դեպքերում, ասենք, կառավարության առաջ ազգային ժողովի պատգամավորները և խմբակցությունները դնում են հարցեր, որ դե իրանց լուծելու հարցն է, ժողովը ջան, խեք դնում այդ հարցը, գնացեք լուծեք այդ հարցը, դուք փորձել եք որևէ հարց լուծել, կառավարությունը ասել է մի լուծեք, մենք իշխանություն կենտրոնացնելու, պահելու, ճանկրելու, կրծելու, գրկելու խնդիր չունենք։ Մենք ժողովրդի վստահության քվեով կառավարություն ենք հիմա, ժողովրդի քվեով կարող է չլինենք կառավարություն։ Եվ հետևաբար այդ սուպեր վարչապետական համակարգը մի քիչ հոգեբանական է։ Ես նկատում եմ, ազգային ժողովը թողի լիազորությունների ծավալը վերցնի իրա վրա, որ տեսնենք, որ արդեն չի հերիքում ազգային ժողովի նոր լիազորություններ են, պետք մտածենք ոնց տան։ Այդ տնտեսական մրցակցության պաշտպանությունն էլ տանք ազգային ժողովին, այն մյուսը էլի քվոտաները սահմանենք, օրենքով անենք, ոչ մի խնդիր չկա։ Նկատում եմ, որտեղ է, որ դուք տեսնում եք անընդհատ այդ հարցը բարձրանում է։ Այդ որտեղ եք տեսնում։ Ընկելենք ձեր հետևից, ուրիշ մեկի հետևից ենք ընկել, քաղաքական հետապնդումներ են երկրում, տեռոր է սահմանել, իշխանությունը բոլորին հետապնդում է, բոլորը վախում են, որ վայ ինչ կլինի, ինչ է պատահել, այս նյարդային մտնոլորտը ես ընդհանրապես չեմ հասկանում։ Այսինքն որևէ մեկը մտածում է, որ հիմա, ասենք, հա, համակարգը սուպեր վարչապետական է, թե ինչ է, բայց որևէ մեկը տեսնում է, որ իրա բաները օթերը փակում են, այդպիսի երևույթ կա։ Ազգային ժողովը այսօր ունի հսկայական մեծ այսօր, հենց այսօր ազգային ժողովի լիազորությունների 10%-ից հազի օգտվում։ Ներողություն եմ խնդրում, անցումային արդարադատության մասին այն անգամ հարց են չէ, պայմանավորվել ենք, որ դա լուծի ազգային ժողովը, ընտրական օրենսգիրքը պայմանավորվել ենք, որ դա լուծի ազգային ժողովը, կուսակցությունների մասին օրենքը, դա որոշել ենք, որ ազգային ժողովը, հակակոռուպցիոն մարմնի քննարկումները, ինչի չեք անում, արեք կառավարենք, նույն ձևի օրենսդրական նախաձեռնությունների բան ունենք, հնարավորություն ունենք, մենք որևէ խնդիր չունենք։ Դուք հա իսկ ձեզնից հետո եկող հաջորդները, ինստիտուտները չպետք է ամեն ինչ անենք, որ կայանա, պարոն Փաշինյան, հենց նախորդ տարի դուք ևս այդպես էիք։ Այո, պետք է ամեն ինչ անենք, և անում ենք ամեն ինչ, հիմա որ ասենք տեղում, հենց տեղում ես հարցը լուծվեց, դուք երբեք պատկերացնում, որ սենց հարցը միանգամից հարց տային, ասեն, հա, վայ ինչ լավ գաղափար է, եկեք ձեզ տեղ տանք տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովում, ասենք ոնց եք դա հնարավոր համարում, դա հնարավոր է Հայաստանի Հանրապետությունում, այսօր հնարավոր է, դա ինստիտուտ է, թե ինստիտուտ չի, ինստիտուտ է, ընդդիմադիր խմբակցությունն է, վարչապետ է, երկուսն էլ ինստիտուտն են, խոսում են իրար հետ, գալիս են լուծման, վաղը պատրաստ ենք օրենքի մեջ էլ քննարկել, դա բան անել, դնել, ոչ մի խնդիր, բայց էլ եմ ասում, Հայաստանում այնքան հարց կա կուտակված, չէ, մեկ էլ ասում են, վայ, մի տարի է անցել, բայց հարցերը ինչի չեն լուծվել, այդ մի տարվա մեջ ինչ են, այս մի տարվա մեջ այնքան հարցեր են լուծվել, որ ոչ միայն 30 տարի չեն լուծվել, այլև ոչ մեկ հույս չուներ, որ դրանք երբևէ կլուծվեն, երբևէ,
Ոչ ոչ մեն առաջ կան 1 տարվա, ամիսների ընթացքում են հարցեր լուծվել եւ լուծվում են։ Մենք խնդիր չունենք։ Շատ շնորհակալ եմ։